Amin, kamu tren, mana guys, mana? Tren, mana guys, mana isi? Tren, mana guys, mana kamu? Alla merna mi essere giani, nala. E si può chiudere anche il gioco re, nala. Ah, per la canta, io vuol canata, brutta, Sovali ara, enchi kaluk panch, ara ni kaluk panch bada bada. Ay iş mez var. Nani yani, mese kalsi asmi ara. Sovali ara, hopar de mera. Sovali ara asmeli kaluk panch en madde mara. Neker so us motor mo seni kasik. Tabru zanen tanen sporti kalgo mi pale hansa. Kal tanan boksi. Ara tanan boksi. Ara el nu ban ara. Wo hasme set kakhin tan men ara. O hasme set kakhin tan men ara. O hasme khamir ara. Wo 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 chemishim. Ara yese kalasmi ara vor khpmen ara kezetets. Ara blok ara. Mi bana la vor chekhpen ara hopardem chen neghpen bana vor ah prostakhun khpumen esi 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 la banera ais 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 tonasun ara ara ais epidara hish mez vor boksi tanik tank logi ara esi mi banera ara ara amina parser tegis ais es khimara tarelena ara champion tara bana ara es bus champion tara ara ara bus champion tara yes vos kalam vos kalam yes morana bana vos kalam morana yes elega hanetsi 100 dollar Ախտվեցի մեռնեմ սրա ճանը, ճանի դղայա, ճանը մորա։ Ադա, դասը մեծ չի բացվա, հոբարի հասածներ դասի անա, մեծ մարդ անա։ Լսը մեծ արա։ Ո՞վ է դեմ լսը մեծ բառը չեն հանի արա։ Հարուցի դեզմինա տալիս ասում հա արա։ Հարսը հոբարի լսը մեծ դու արա։ Արա մի դեզմի դու արա, որ բանը ձեռնի արա։ Արա լսում է։ Դու ո՞նի խոսում արա դերան։ Արա հոբարը կոպես խոլ մարդ ամիջ բացը ո՞ն լսի։ Բացը ասա արա։ Հա, ահա լսում է։ Ah, pas lassi, achte ich hier mehr bei Namen, ne? So, wir können sie mal kein Tisch dabei sein. Kein Tisch dabei sein, der Hunger, der was mit Abel Babel sagt, da weiß ich, kann doch Charte mal. Da weiß ich, kann doch Charte mal. Mir oder mir. Das muss aber wieder Babel sagt, nein, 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 das mir oder mir. Charte mal. Immer lassa kein Tisch mal, lassa kein Tisch mal. Na ja, da, ande Hunger, Naski Maske chlevas. Եթե իմացել ենք այնտեղ Naski Maske ստացել, ala horot gvekal ենք, կանկատ կլոգը չարթ ենք, հա մարա, ասում ես ինչ։ Կլոգը չար, Naski հոբարի անունը հայտարարում չալես արա։ Ես քեզ ինչ եմ ասում։ Ես մարդ ինչ ասում ես դասի օրը, հոբարը հետ ես բան չի ասում, արա, կդավ այսպես փելով չար։ Լա, լա, մեկը լսա քեզ ինչ եմ ասում, արա։ Անպայման ծմերային գրքը գտնես, հա։ Հանգար չմտածես որ չէ, չէ, չեմ դնի բան։ Արա, գլուխը շատ նուրբ դեղ, արա, գլխի հետ խարճեն անում, արա։ Մի ամի դուր սարավ ես գլուխը, չէ։ Դա գլուխը մլուխը լրիվ անդահազան կան, եղավ արա։ Անպայման քիննի քաղերը գտնես սալա։ Լսի հոբարի ինչ ասում արա։ Արա, հոբարի էլի եմ կրկնում, արա, նորմալ մարդ ա նա։ Հոբարի լսի արա, կտա փեր։ Մինա դե չա։ Լավ, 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 լավ։ Ես ներվանաց արա, դա շփում արա, հոբարը խոսում է շփում։ Եղեսա, վերցա, վերցա, ես մի բաշակով էլեֆոն բարի ճանապարհ ասեմ։ Ծանրը տանեմ, ասում ա ժամը վեր երեխուն։ Հավատ տանը մեզ է խմենք տվուտ կենացը, ես դրա կյանքին մերը, միան բարից առայություն։ Արա մի հասելա չաստը գիտես երևի։ Արա տենաս կլխագը դրելա։ Ադը դրաս կրնիլի։ Կրնի չէ, այդ կան պանչի դրաս կրնիլի։ Մերը դրա կողխինա, էր իշկ կլուխունի, էր իշկ կլուխունի։ Բաբ! Հը, ես է չի եկան հրա։ Սբորնի պունկտից հետ ուղարկեցի։ Արա ես որ ասում եմ երկու տարի մի բարգանի նման թռնում է էսա։ Չէ, արի, արի, նա արի, արի, հանստիլ է։ Հանստիլ, հանստիլ է։ Արա, արա, հանստիլ է։ Ասինքն ո՞նց հետ ուղարկեցի։ Արա ինչ ես եկա արա։ Դե ասացին գլուխը լավ չի, գլխի լուրջ խնդիր ունես էլի։ Արա ես քո գլուխը փոփ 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 ինչ ես եկա։ Արա ես երախոն ինչ եմ դիգոտի սակմա։ Այս է ծառով երախոն արա ինչ եմ դիգոտի սակմա։ Բայց լավ է։ Արա բոլոր չա, արա լավ է, լավ է։